ես ուզում եմ ձեզ ցույց տալ վիշապի տեսանյութերը։ Դուք չեք հասկանում, թե ինչ գործեր նա կարող է անել ձեզ համար։ Արամեի շիպի վրա հակերական ծրագիրը նստացրել։ Դու սովորական տղա ես ու մեջը դուժն ամտել։ Այդ ուժը քեզ տրվել է, որ դու աշխարհը փոխես։ Իսկ դու դրանով ուզում ես աղջկա սիրտը գրավես։ Ես ուզում եմ, որ Տաթևը ճիշտ իմանա։ Շուտով բոլոր կինոթատրոններում